Ահա, հա։ Մի հատ, մի վայրկյան, ինչ եք անում, դուք ինչ եք սարքել այստեղ։ Դուք հասկանում եք, դուք ավելի վատ բան եք սարքում, քան թե այս մարդիկ են անում։ Իրանց խաղն եք խաղում հենց հիմա։ Բոլորդ։ Անի ջան, մի հատ էլ ասա։ Մի հատ էլ եմ ասում, նախ ներողություն խնդրեք, պարտավոր եք որպես պատգամավոր առաջին հերթին ներողություն խնդրել, որպես տղա պարտավոր եք ներողություն խնդրել, մանդատն էլ վայր պիտի դնեք։ Մի վայրկյան, մի վայրկյան, պետք է կողմնորոշվես։ Ասեցի, այդ երեքը միասին պիտի անեք։ Այդ սաղ միանգամից իրար հետ։ Հա, սաղ միանգամից իրար հետ։ Այդ հայհոյելը գիտես, դրա հետևանքները չգիտես։ 26-ին իշխանությունը փոխվել է, էլ խեմ ես մանդատս վայր դնում։ 26-ին իշխանությունը դրա համար եք խմած։ Խմած ինչ կապ ունի։ 26-ին իշխանությունը փոխվել է։ Ասենք ինչ ես ինձ դու ինձ ասում։ Դու ինչ ես խոսում իմ հետ հիմա։ Ինչի համար։ Ինչի համար ես խոսում այդքանը։ Բա ինչ ասեմ։ Ինչի համար ես դու այդքան բան անում։ Ուզում հասկանամ տրամաբանությունը քո արածի, էլի։ Հա, դուք բայց ուզում հասկանամ տրամաբանությունը, էդա ճշմարտությունը քո արածի կոնտեքստում որպես տղա։ Դրանից եք տխուր, դրանից եք տխուր։ Մի րոպե, դուք պատգամավորին հարվածում եք, անձեռնմխելիություն ունի։ Լավ, խուլիգանություն ես անում, արդեն լուրջ եմ ասում։ Մի արա, մի արա, մի արա, հա, ինձ բռնել են, ոչինչ։ Չէ, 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 մենք վաղը շարունակենք։ Եթե կարիք լինի, եւ պարոն Գաբրիելյանը կխնդրի, եւ պարոն Գաբրիելյանը կխնդրի, բայց հիմա եկեք։ Անի, Անի, մի արեք, մի արեք, մի խանգարեք։ Անի, Անի, տգեղ ա, պրոստը տգեղ ա, քո արածը, պրոստը տգեղ ա, պրոստը տգեղ ա քո արածը։ Ինչն ա իմ արածը տգեղ։ Ձեր արածը տգեղ չի, իմ արածը տգեղ ա։ Պրոստը տգեղ ա։ Всё։ Այդքան ուժ գտեք։ Անի ջան, վաղը կլինի Այդքան ուժ գտեք ձեր մեջ, այդքան ուժ գտեք ձեր մեջ, ներողություն խնդրեք ձեր արարքի համար։ Որ արարքի համար։ Դուք պատկերացնում եք, ասում եք 26-ին չեք լինի իշխանության, բա 26-ին չեք լինի իշխանության, փողոց դուրս գաք, ձեր արարքի համար, ձեր արարքի համար, ձեր